հարգելի պարոն Բեկյան, նախ թույլ շնորհավոր է ձեզ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ ընտրվելու առիթով։ Ասեմ, որ Հայաստանում եւ կառավարությունում շատ են ֆուտբոլի եւ Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականի դերպակումները եւ բնականաբար մենք անտարբեր չենք այն պրոցեսների նկատմամբ, որտեղ են ունենում ֆուտբոլում եւ ֆուտբոլի ֆեդերացիայում։ Ուզում եմ ասել, որ ֆուտբոլը մեզ համար երեք պատճառով կարևոր է եւ երեք ուղղությամբ։ Առաջինը, ֆուտբոլի զարգացումը մեզ համար ռազմավարական նշանակություն ունի, որովհետեւ կարծում եմ եւ հույս ունեմ, որ Հայաստանի Հանրապետությունում արտահայտված բովանդակային փոփոխությունները արտահայտություն կգտնեն նաեւ ֆուտբոլում եւ ինչ որ առումով մեր երկրում ֆուտբոլը եւ ֆուտբոլի ազգային հավաքական իր արդյունքներով կարտահայտի մեր ազգային եւ պետական հավակնությունները եւ համարժեք կլինի այդ հավակնություններին։ Երկրորդը, ես կարծում եմ, որ ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահի երեկայացած ընտրությունը կարեւոր է, որովհետեւ կառավարության համար կոռուպցիայի դեմ պայքարի համատեքստում էական է սպորտի ապա քրեականացումը եւ սպորտի ախտազերծումը կոռուպցիայից։ Ցավոք սրտի, շատ դեպքերում մենք տեսնում ենք, որ քրեական ենթամշակույթ ունեցող շրջանակները եւ կոռուպցիոն շրջանակները ներթափանցած են եւ ներթափանցում են սպորտի բնագավառ, ֆուտբոլի բնագավառ, եւ մենք պետք է այստեղ էլ ապահովենք քրեական հարաբերությունների եւ կոռուպցիոն հարաբերությունների բացառումը։ Եվ ես իմանալով նաև ձեր անցած ճանապարհը, համոզված եմ, որ դուք սկզբունքորեն այդ գծին հետևողական կլինեք։ Եվ երրորդը, իհարկե, հնարավորությունների զարգացման առումով, որովհետև մենք ասել ենք, որ ամենակարևոր հարցը, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար պիտի լուծվի, հնարավորությունների զարգացումն է, եւ ֆուտբոլ այն ոլորտներից է, երբ որտեղ բազմաթիվ պատանիներ, աղջիկներ կարող են իրենց հնարավորությունները զարգացնելու եւ օգտագործելու ներշնչանք գտնել, եւ շատ կարեւոր է, որ մենք Հայաստանի Հանրապետությունում ռեալ զարգացնենք ֆուտբոլային ենթակառուցվածքը, նաև որպես հանրային կյանքի կազմակերպման կարևոր ատրիբուտ։ Իհարկե, ֆուտբոլի ֆեդերացիան գործում է կառավարությունից անկախ, բայց կարծում եմ նաև, որ ընդհանուր պատկերացումներ ունենալը շատ մեծ հնարավորություններ է ստեղծում համագործակցության համար։ Ընդ որում, ֆեդերացիան ֆուտբոլի, Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան այս առումով հնարավորություններ ունի ինչպես Հայաստանի կառավարության եւ պետական մարմինների հետ համագործակցելու, այնպես էլ ֆուտբոլային միջազգային հանրության հետ համագործակցելու, եւ ես համոզված եմ, որ այստեղ ամբողջ պոտենցիալը չէ, որ օգտագործված է, եւ ուզում եմ ձեզ հաջողություններ մաղթել այդ պոտենցիալը առավել արդյունավետ օգտագործելու գործում։ Հարգարժան պարոն վարչապետ, ես շնորհակալ եմ շնորհավորանքների համար, ոչ թե իմ անունից, այլ ֆուտբոլային ընտանիքի անունից։ Մենք երկար տարիների վեր չենք ունեցել մրցակցային ընտրություններ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան, դա տեղի ունեցավ, եւ դա կարևորագույն նշան է, որ Հայաստանում ֆուտբոլը պետք է գնա առողջացման ուղղությամբ։ Ինչ վերաբերում է կոռուպցիային հակազդելու մեխանիզմներին, դուք գիտեք եւ հանդրությունը հետևում է վերջին շրջանում եվրոպական համաշխարհային ֆուտբոլում այդ դրական զարգացումներին, եւ UEFA-ում եւ FIFA-ում եղան 2016-ին ԱՀՄԿ հարույց
իրադարձություններ, երբ հրաժարական տվեց FIFA-ի նախագահը, ապահովության նախագահը, եւ այնտեղ էլ առողջացման գործընթացը շարունակվում է։ Իհարկե, մենք համագործակցում ենք նաեւ միջազգային կառույցների, UEFA-ի եւ FIFA-ի հետ այդ ուղղությամբ, եւ մենք անելու ենք առավելագույնը, որպեսզի Հայաստանի ֆուտբոլը զերծ մնա նման երևույթներից։ Մենք ունենք տեսլական մեր ռազմավարության մեջ 2025 թվական մինչև մենք ռազմավարություն ենք մշակել, նշված է մեր տեսլականը Հայաստանը առավել ճանաչելի դարձնել ֆուտբոլի միջոցով։ Դա մեր տեսլականն է, եւ մենք այդ ուղղությամբ գնալու ենք։ Տեսլականի մեջ նաեւ նշված է տարբեր տարիքային ազգային հավաքականների եւ ազգային հավաքականի հաջող ելույթի մասին մասնակցությունը Եվրոպայի եւ աշխարհաշրջանի եզրափակիչ փուլերում։ Իհարկե, դա հավակնոտ ծրագիր է մինչև 25 թվական, բայց մենք անելու ենք մեզանից կախված առավելագույնը, որպեսզի դա տեղի ունենա, որպեսզի ենթակառուցվածքները Հայաստանում զարգանան եւ ֆուտբոլը իրոք դառնա այն ազգային խաղը, որը կլինի բոլորինը եւ ոչ թե նեղ շրջանակի մարդկանց։ Շատ կարեւոր նյուանս նշեցիք, ընդհանրապես ժամանակակից աշխարհում ֆուտբոլը ավելի ու ավելի շատ սկսել է ընկալվել ոչ միայն որպես մարզաձև, այլ որպես տնտեսության ճյուղ։ Եվ ցավոք սրտի, Հայաստանում ֆուտբոլը նաև որպես տնտեսության ճյուղ չի զարգացել, եւ ես մտածում եմ, որ դրա պատճառը նույնն է, ինչ որ տնտեսության մյուս ճյուղերի դեպքում՝ մենաշնորները, չարաշահումները, հնարավորությունների սահմանափակումները, եւ իրականում շատ դժվար մի ճիշտ է, շատ պոզիտիվ փոփոխություն է այն, որ իսկապես մենք գուցե չենք էլ նկատել երկար տարիներ, որ ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահի ընտրություններ մեկից ավելի թեկնածույով, ես չեմ հիշում ընդհանրապես եղել է երրորդ հանրապետության պատմության մեջ, ամենայն դեպքում տեսանելի անցյալում չի եղել, եւ այս առումով կարծում եմ իսկապես հենց սա է ենթատեքստը, եւ ձեր պատասխանատվությունն է շատ մեծ է, որովհետեւ ըստ էության ձեր ընտրությամբ Հայաստանում փորձարկվում է ֆուտբոլի կառավարման եւ զարգացման նոր մոդել, որը նախադեպը չի ունեցել։ Աշխարհում գուցե ունեցել է, բայց Հայաստանում մենք այդ նախադեպը չենք ունեցել, որովհետեւ ֆուտբոլի ֆեդերացիաների նախագահները եղել են կամ իշխանությունների հետ սերտորեն առնչվող մարդիկ, կամ այսինքն կամ չի եղել, կամի ենթակամեր են եղել, դրանց ես այսօր չեմ ուզում անդրադառնալ, բայց շատ կարևոր է, որպես որ դուք նշեցիք ձեր խոսքում, եւ ես ուզում եմ գծել ֆուտբոլը որպես տնտեսության ճյուղ, ֆուտբոլը որպես հանրային կյանքի կազմակերպման ուղղություն, ֆուտբոլը որպես ազգային էմոցիոնալ միասնություն ապահովող հարթակ, որտեղ վերանում են կուսակցական պատկանելությունները, քաղաքական համոզմունքները, եւ ֆուտբոլը իհարկե որպես երիտասարդության եւ երեխաների հնարավորությունների զարգացման եւ առողջ ապրելակերպի, ընդհանրապես սպորտի որպես մի սեգմենտ, առողջ ապրելակերպի զարգացման ուղղություն, եւ իհարկե ֆուտբոլը որպես տարածքային կառավարման, տարածքային համաչափ զարգացման կարեւոր կոմպոնենտ, որովհետեւ մենք շատ կարևոր ենք համարում, որպեսզի Հայաստանի Հանրապետության մարզերում նույնպես ոչ միայն ֆուտբոլային ենթակառուցվածքները զարգանան, այլև ֆուտբոլային կյանք իրական տեղ ունենա, ինչպես մենք խնդիր ենք դրել մշակութային կյանք տեղ ունենա, մարզական կյանք, բայց այդ թվում եւ առանձնապես ֆուտբոլային կյանք տեղ ունենա, եւ իհարկե կարող եք այս հարցերի լուծման հարցում այնտեղ, որտեղ կառավարությունը կարողանա աջակցել ֆեդերացիային, կարող եք հույս դնել այս աջակցության վրա, եւ մենք հույս ունենք նաեւ, որ ֆուտբոլի ֆեդերացիայի գործունեությունը կլինի մեր ռազմավարական պատկերացումների շրջանակներում հենց նկատի ունեմ իմ ասացողությունները։ Վերջին ամիսների ընթացքում մենք համագործակցում ենք պետական մարմինների հետ, իհարկե այդ համագործակցությունը կցանկանայինք ավելի սերտ լիներ, որովհետև ֆուտբոլը որպես սոցիալական, հա, միջոց եւ որպես տնտեսության ճյուղ պետք է համակցել եւ բացառել քաղաքական կոմպոնենտը իմ կարծիքով, բայց դրա համար պետք է ավելի սերտ համագործակցություն։ Չնայած դրան, մենք շատ դրական տեղաշարժեր ունենք, մասնավորապես վերջին տարվա ընթացքում տարածքային կառավարման նախարարության հետ մեր սերտ աշխատանքը վերեց նրան, որ այսօրվա դրությամբ մենք վաղը
երկու օրից կարող ենք արդեն հայտարարել, որ 51 խաղադաշտ 20-40-ի արհեստական խոտածածկով արդեն պատրաստ են Հայաստանում, այդ ծրագիրը շարունակվելու է, դրանք լուրջ գիտական հիմքի վրա դրված հետազոտությունների հետ արդյունք են այդ խաղադաշտերը։ 20-51 այս տարի 51 արդեն կա։ Այս տարի 51, իսկ 20-ին մենք շարունակելու ենք, նախատեսում ենք այս պայմանությամբ արդեն 30-ի ծրագիր ունենք, որ կդառնա 80-ից ավելի, տարբեր մարզերում մենք արդեն ներգրավել ենք 10 խաղադաշտ Վայոցձորում, 13 Տավուշում, 12 Շիրակում և 15 Գեղարքունիքում, մեկը Արարատի մարզում է, հաջորդ փուլը Արարատի մարզն է լինելու և Արագածոտնի մարզը։ Շատ լուրջ աջակցություն է ցուցաբերել տարածքային կառավարման նախարարությունը, մեր չափորոշիչներից մեկն էլ հենց երեխաների աղքատության ինդեքսն էր չափիչը, մենք դա հաշվի ենք առնում և այն մարզերում, որտեղ կարիք կար սոցիալական ծրագրեր, օրինակ Խաչի գյուղում, որը շատ կտրված է հիմնական համայնքներից Վայոցձորի, մենք կառուցել ենք խաղադաշտ, չնայած այլ չափորոշիչներով նա չէր հանդիսանում կառուցման վայր, մենք այդ ամենը հաշվի ենք առնում, մեզ մոտ վերլուծական խումբ է աշխատում, որը նաև սոցիալական կոմպոնենտն է հաշվի առնում դաշտերը կառուցելիս։ Եվս մի դիտարկում դուք նշկանի, որ դրան անդրադարձակ, կարծում եմ նաև մենք պետք է առաջիկայում ընդհանրապես ֆուտբոլը և սպորտը ապակաղակականացնելու խնդիր դնենք, որովհետև դա ես կարծում եմ, որ մեր հաջորդ մեծ խնդիրներից մեկն է, որովհետև շատ դեպքերում փորձ է արվում սպորտը ծառայացնել ինչ-որ խմբերի, ուժերի, անհատների, կոնկրետ քաղաքական ամբիցիաներին, իրենց և ոչ քաղաքական տարբեր ամբիցիաներին, և չի կարելի թույլ տալ, որպեսզի պետության և երկրի առաջ մեծ ծառայություններ ունեցող մարզիկները դառնան ֆոն ինչ-որ խմբերի կամ անհատների ինքնագովազդի կամ քաղաքական ինչ-որ պրոցեսների համար, և իսկապես ես ուրախ եմ, որ ֆեդերացիայում այսպիսի փոփոխություններ են տեղի ունենում, և հույս ունեմ, որ այս երևույթը, երբ որ նոր սերնդի ներկայացուցիչներ նոր մտածելակերպով, նոր ռազմավարական ընկալումներով ստանձնում են այդ պատասխանատվությունը, այնպես որ շատ կարևոր առաքելություն է ձեր ուսերին դրված, և խնդրում եմ նաև իմ շնորհավորանքները փոխանցեք ֆեդերացիայի մյուս նորընտիր ներկայացուցիչներին, ընտրված գործկոմի անդամներին և ֆեդերացիայի մյուս պաշտոնյաներին, ովքեր ստանձնում են պաշտոնը։ Շատ շնորհակալ եմ ես մեկ անգամ։